Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորը հայտնեց, թե Ռուսաստանը չի թողնում Հայաստանում արտադրված կաթնամթերքը արտահանել Ռուսաստան։ Սիսակ Գաբրելյանի ձևակերպմամբ, սակայն ռուսական կաթնամթերքը ներմուծվում է Հայաստան։ Չեմ սխալվում, մոտ 5-6 ամիս առաջ են հանդիպում, համակեն ուղարկել, եկել են էկոնոմիկայի նախարարություն, հանդիպել են։ Խնդրեմ այդ մասին ընթացք տաք, որովհետև ինքը ամեն օր, որ մտնում եք խանութներ, տեսնում եք, որ հայկական արտադրանքը ասենց գնալով նվազում է, այն շուկան, որը որ մեզ արգելելա, որ այնտեղ ապրանք ներմուծենք, իրաց ապրանքը մեր այսպես վաճառ սեղաններին դրված է։ Պատգամավորի այդ հայտարարությանն արձագանքեցին գյուղոլորտի մասնագետները, նշելով, որ Ռուսաստանը չի արգելել Հայաստանից հայկական կաթնամթերքի ներկրումն իր երկիր։ Մասնագետը հայտնեց, որ Ռուսաստանը խստացրել է այլ երկրից ֆիրմային ապրանքի ներկրումը, եթե արտադրանքը տվյալ դեպքում կաթնամթերքը ՅԱՏՄ ռեստրով գրանցված չէ։ Ռուսաստանը սկսեց խստացնել, որպեսի վերաարտահանվող կաթնամթերքը կանխվի, եւ վերարտանվող կաթնամթերքի վրա հսկողությունը ուժեղացնելուց հետո, քանի որ Հայաստանում կովերի գլխականակը բավականաչափ պակասել են եւ տեղական ապրանքը արտադրանքը հազիվ կարողանում է բավարարել տեղական շուկայի, բնականաբար արտահանումը հասել է մինիմումի։ Սննդի անվտանգության տեսչական մարմնից հայտնեցին, որ անցած տարի ընդհանուր փակվել էր կաթնամթերքի ներմուծումը Ռուսաստան, սակայն հետո բանակցությունների արդյունքում խստացված լաբորատոր հսկողություն սահմանվեց և կաթնամթերք արտադրող հայկական 3-4 ընկերություն կարողացան ապրանք արտահանել Ռուսաստան։ Դեռ անցած տարի Ռոսել Խոզնաձորը հայտնել էր, թե հայկական կաթնամթերքի մասնավորապես Պանրի արտադրության մեջ իրանական հումք, սերուցք է կիրառվում։ Դա էր պատճառ հանդիսացել, որ հայկական ապրանքի մուտքը Ռուսաստան արգելվել էր։ Ռուսական կողմը հայտնել էր, թե միայն հայկական հումքով պատրաստված արտադրանք են իրենք թույլատրում, որ ներմուծվի Ռուսաստան։ Արաքի Պանրի արտադրության մեջ օգտագործում են իրանական հումք, և այդ իրանական ֆիրմաները գրանցված չէին ՅԱՏՄ պետ ռեգիստրում, որի պատճառով չգրանցված, պետ ռեգիստրում չգրանցված արտադրանքի ներկրումը ՎԵԱՏՄ-ի կանոնակարգով Ռուսաստանի օրենքով արգելվում է։ Կաթնամթերք արտադրող ևս 10 հայկական ընկերությունների մասով է ռուսական կողմը քննարկում և ուսումնասիրում է ներկայացված փաստաթղթերը, դրանց ևս ներմուծման թույլտվություն տալու համար։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։